Հուլիսի լույսի 7-ի գիշերը Շենգավիթի համայնքային ոստիկանները, վարչական շրջանը սպասարկող պարեկային ոստիկաններն ու պարեկապահակետային ծառայության գնդի 3-րդ հատուկ գումարտակի ծառայողները գիշերային ստուգայցեր կատարեցին վարչական շրջանի մի շարք փողոցներում։ Միջոցառման նպատակը մարմնավաճառությամբ զբաղվող անձանց հնարավոր հավաքատեղիներ հայտնաբերելն էր։ Արդյունքում Բագրատունյաց փողոցի որոշ հատվածներից, ինչպես և մետրոպոլիտենի գործարանային կայարանի հարակից տարածքից ողնոկությամբ զբաղվելու կասկածանքով ոստիկանության Շենգավիթի բաժին բերվեց շուրջ 30 անձ։ Կազմվել են համապատասխան արձանագրություններ, նախապատրաստվում են նյութեր։ Բնակչության անդորով մտահոգ ոստիկանության նման օրինակ միջոցառումները պարբերական են։